Հարգելի լրատվամիջոցներ, ձեզ ուզում եմ հրավիրը ավտոպար, որ տեսնեք վարորդները ինչ անմարդկային պայմաններում են աշխատում և ավտոբուսների անվադողները ինչ վիճակում է, որ բոլորը սենց ասա ժողովուրդը խուզած, քյաչալ վիճակում է, որ մարդկանց կյանքները վտանգելով երթևեկում են։ Այս պարտավորությունը որ պետք է անի եւ չի անում իշխանությունը, բայց իշխանությունը բա պիտի անի, թո պարքեվա վճարը չստանան, 7 միլիոն 600 000 դրամով Լոս Անջելեսը մեկնեն, անվադողները նոր գնեն, երթումակալության վրա այդքան գումարներ չծախսեն։ Մենք բոլորս տեսնում ենք, որ թեթև ձունա գալի, տրանսպորտը չկանգնած է, տեսնում ենք ձունա գալի, տրանսպորտը գնում է վթարի է ենթարկում, մի շենքի է բախում, բա մարդիկ ով է մեղավոր, վարորդներն է մեղավոր, մարդիկ իրանց կյանքի գնով, ժողովուրդ իրականությունը, մարդիկ իրանց կյանքի գնով ձմեռը անմարդկային պայմաններում երթևեկում են, ու հենց գալիս է հարցը նրան, ով է մեղավոր, վարորդները, վարորդները ասում են կոպեկ են գողանում, եւալեն եւալեն, լավ էլի ժողովուրդ, չի կարելի այդպես ասենք, մարդկանց գող ու ավազակ են սարքում, բայց դրա մեղավորը իրանք չեն, բայց ոնց ալինու, պաշտոնյաները ուզում են պարգևա վճարներ ստանան, իրանց աշխատավարձները բարձրացնել, բայց այս մարդիկ չպիտի իրանց աշխատավարձները, հա, չբարձրացնեն, որ ժամը 6-ից մինչև գիշերվա ժամը 2-ը աշխատում են, խի անարդար է, ու մի հատ էլ հանրությանը մանիպուլացնում են, ասում են բարձր աշխատավարձ են, ժողովուրդ, եթե բարձր աշխատավարձ է, եկեք ինքներդ աշխատեք, տենանք որ մի վարդ, այդքան վարդի պահանջարկ կա, խիչ իր համալրվում, որովհետև վատ պայմանները, անմարդկային պայմաններում են աշխատում։ Հիմա ժողովուրդ ջան, լրատվամիջոցներին խնդրում եմ, հենց հիմա մենք բոլորս քայլենք, հանրությանը հանուն օբյեկտիվության ցույց տանք, այս մարդիկ ինչ անմարդկային պայմաններում են աշխատում, մարդիկ չմտածեն իրենք ինչ-որ դղյակներում, ինչ-որ լավ պայմաններից ելնելով են հելել եկել, իրականությունը ոնց կա, հանրությանը ցույց տանք, եկեք։ Տղեկ եկեք ես հետ կայնենք, նկարենք, էլի։ Մենք կարող ենք։ Այո։ Շո, ստեք կայնեն։ Տեսեք, հանրությանն եմ ներկայացնում, ձեզ եմ ներկայացնում, ժողովուրդ ջան, որ ավտոբուսի անվադողները ամբողջովին, ասենց ասած ժողովրդական քյաչալ են, խուզած են։ Ու օրերս առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ համարային անվադեղով երթևեկելը չի կարելի, խոզած անվադողները չի կարելի, բա հիմա այդ ուղերձը վարչապետի ում էր ուղված, հասարակ ժողովրդին, հա, որ իրանց պետքա տուգանքի մատերալ սարքեն, բա Տիգրան Ավինյանին տուգանեն, որ ճիշտ չի կարող ղեկավարի, որ տեսնում ենք, որ թեթև ձուն է գալի Երևանում, տրանսպորտը կաթվածը հարայելում չեն կարող երթևեկեն, խի, որովհետև անվադողերը չկան պատճառ, աղ չեն ցանում, հո էդ էլ 100 դրամի թանգացման հետ կապ չունի, մարդիկ չեն հելնում, մարդիկ անմարդկային պայմաններից, ժողովուրդ ջան, իրանց կյանքը վտանգելով ժողովրդին տեղափոխում են A-կետից B-կետ, այն ժամանակ, երբ որ համար մեկ պատասխանատուն, ով որ նման խնդիրներին պետքա լուծում տան, որ անվադողները նոր բերեն, ծմերային լինի, որ մարդիկ նորմալ կան A-կետից B-կետ, անվտանգ երթևեկեն, 7 600 000 դրամով ինքնաթերով Լոս Անջելեսա թռնում, բա 7 600 000 դրամով քանի հատ ավտոբուսի անվադող կարելի էր գնել, նույն ինքը երթումակալության արարողության համար ծախսված գումարներով, այդքան անհիմն, որ պետական բյուջեն մսխում են, այդքան որ միլիոններով ասֆալտի ասֆալտապատման աշխատանքների վրա գումարներ են ուղղում, որը տեսնում եք ժողովուրդ ջան, որ
մի քանի օր հետո այդ նոր ասֆալտները քանդվում է, ինչ կոռուպցիայով են աշխատանքները իրականացնում, առանց բիտումի, առանց բան, բայց այդ դեպքում տուժում են ավտոբուսի վարորդները, որոնք փոսերի մեջ քշելով, այսպես խուզած պակրիշկաներով ու այսպես ամարտկան պայմաններից են մեզ մարդիկ ստիպված արդեն հելել են իրանց բողոքի ակցիան են անցկացնում։ Ինչ եմ ակնկալում, ակնկալում եմ, որ այս իշխանությունը վարորդների ընդառաջ գնա իրանց հարցերը, իրանց դժգոհություններին լուծում տան, այսինքն մարդկանց պայման է ստեղծել, որ մարդիկ նորմալ պայմաններում աշխատեն։ Այդ ոնց է լինում, Տիգրան Ավինյանը իր աշխատասենյակը ուզում է վերանորոգի, այսինքն վերանորոգի էս քանի միլիոններ ծախսելով, Տիգրան Ավինյանը ուզում է 7 միլիոն թանգարժեք լյուքս, հա, ինքնաթերով թռնի Լոս Անջելես, բայց վարորդները չեն ուզում, հա, չեն ուզում, գոնե, չգիտեմ, ձմեռային անվադողով կամ, չգիտեմ, կանեցում կարանան պետք արանից օգտվեն, չի կարելի է տենց, մարդիկ էլ է, բայց Տիգրան Ավինյանի աշխատավարձու ինչից է ստեղծվում, այս հարկերից, այս մարդկանց աշխատելուց, այսինքն Տիգրան Ավինյանին կարելի է, իրանց չի կարելի, չի կարելի, դա խտրականությունն է։ Հիմա ժողովուրդ ջան, ուզում եմ էլի ձեզ ուշադրություն դարձնեմ հանուն օբյեկտիվության, մտնենք ավտոպարկ, ավտոպարկի վիճակը ցույց տանք, տենց է, ինչ այս մարդիկ իրոքից էլի, որ չասեն չափազանցնում են, ընդդիմադիր են եւ այլն, տեսնենք ինչ անմարդկային պայմաններում են աշխատում, որ հանրությանը տենա էլի, որ այս մարդիկ իրոքից անմարդկային պայմաններում են աշխատում, եկեք ցույց տանք։ Thank you.